Ողջույն, Armenia TV եթերում աշխարհի համերով ծրագիրն է, ես անհավանական Աֆրիկայում եմ, խորհուրդ չեմ տա փոխել ալիքը, որտեղ լինելու է շատ հետաքրքիր։ Այս ծրագրում ես նորից հայտնվելու եմ Ուգանդայում, որտեղ հանդիպելու եմ մի կնոջ, ով լույս աշխարհ է բերել 42 երեխայի։ Կտեսնեմ ինչ պայմաններում են ապրում։ Դե հետո էլ նրա մեծ ընտանիքի հետ միասին կհայտնվեմ տեղի շուկաներից մեկում։ Գնումներ կանեմ, կվերադառնամ տուն ու կսկսենք պատրաստել համեղ մի ուգանդական կերակուր։ Ծրագրի հենց ամենասկզբից լինելու է շատ հետաքրքիր։ Ես Կամպալա քաղաքից մոտ 3 ժամ ճանապարհ եմ անցել, որպեսզի հանդիպեմ մի կնոջ, ով բնակվում է այս գյուղում։ Ուզում եմ նշել, որ նա ռեկորդակիր է։ Նրա մասին շատ են գրել տարբեր ամսագրերում, նրան նկարանել են համաշխարհային մի շարք հեռուստաընկերություններ, դե ես էլ իհարկե հետ մնալ չեմ կարող ու գտնվում եմ այս գյուղում։ Իհարկե ուրախ եմ, որ նրան հանդիպելու եմ, սակայն այստեղ անտանելի շոկ է։ Ինձ իհարկե փրկության է գալիս ռեր հանքային եմ տեղում։ Այն ինչ ասացի, հեռուստանովելի սցենար է հիշեցնում, այն էլ մի լավ չափազանցրած սցենար։ Մի անգամից ասեմ, որ այն ինչ տեսնելու եք, այնքան էլ հաճելի տեսարաններով հարուստ չէ։ Այս կինը կենցաղային ոչ բարենպաստ պայմաններում է ապրում։ Առաջին հայացքից փոքրիկ տներով այս գյուղը թվում է, թե ապրելու լավ պայմաններ է առաջարկում, բայց իրականությունը բոլորովին այլ է։ Մարիամը միշտ երազել է մեծ ու երջանիկ ընտանիքի մասին, բայց նրա երազանքներում ընդամենը 6 երեխա էր ապրում եւ ոչ թե 40-ից ավել։ Հիմա նա ունի 42 երեխա, որոնք իրենց սեփական հորը անգամ բացարձակ չեն հետաքրքրում։ Մարիամի պատմությունն իսկապես հետաքրքիր է։ Նախ միանգամից ասեմ, որ ոչ ոք չգիտի, թե նա կոնկրետ քանի տարեկան է։ Այս պահի դրությամբ նա լույս աշխարհ է բերել 42 երեխա, որոնցից ավաղ կենդանի են մնացել 38-ը։ Նրանք հենց այստեղ ու այս պայմաններում են ապրում։ Կիսաքանդ տուն, կիսակառույց բակեր, ամենուր աղբակույտեր, փոշոտ ու թափ թփված առօրյա։ Այն ժպիտները, որ հիմա ձեր էկրաններին են, ամենևին էլ մնացածին ու բեմադրված չեն։ Երեխաներից ամենամեծը 26 տարեկան է, ամենափոքրը 4։ Չնայած ներկայի համեմատական անհոգությանը, Մարիամի կյանքի պատմությունը տխուր է եւ անգամ կարելի ասել նաեւ դաժան։ Նրան 12 տարեկանում ամուսնացրել են իրենից գրեթե 30 տարով մեծ մի տղամարդու հետ։ Աղջնակը անգամ չէր էլ հասկանում, թե ինչ է նշանակում ամուսնություն, երբ կին դարձավ ու մտավ այդ մեծ հոգսի տակ։ Բայց եւ հիմա նա ունի իր մեծ ու ներդաշնակ ընտանիքը, որով ապրում է եւ որը համարում է իր գոյության միակ իմաստը։ Նա իսկապես հերոս է։ Տեսնում եմ ամբողջ ընտանիքը պատրաստ ինձ ասպասում, իսկ մեջտեղում իհարկե հերոս մայրիկը։ Ողջույն։ Բարև, ինչ սիրուն տեսք ունես, դու լրիվ ուրիշ ես։ Վերջապես հանդիպեցինք, իդեպ ծանոթացեք, Մարիամն է, մայրիկ հերոսուհին եւ բնականաբար ամբողջությամբ այստեղ կանգնածները նրա երեխաներն են։ Այսպիսի մեծ ընտանիքում հայտնվել եմ առաջին անգամ։ Ինչպես է կարողանում մի տան մեջ բոլորով տեղավորվել։ Ողջույն, բարով ես եկել Վարդան մեր մեծ ընտանիք։ Իսկապես բարի գալուստ մեր տուն։ Այո, բոլորն էլ ասում են, որ այսպիսի մեծ ընտանիքում առաջին անգամ են։ Մենք համերաշխ ենք ու տեղի խնդիր չունենք։ Ու բնականաբար բոլորը ձեր երեխաներն են։ Իհարկե հիմնեն, որքան էլ որ դժվար լինի հավատալ։
Դե եկեք որպես սկիզբ ես հիմա արագ բոլորին բարևեմ երեխաներին ու անցնենք առաջ։ Բարև, նույնիսկ բարևելու համար 10 րոպե ժամանակ ա պետք, ես չգիտեմ դուք առավոտյան ինչպես եք կարողանում մեկը մյուսին բարևել։ Աստված իմ, երեխաները գալիս են, այս ինչ եք արել դուք։ Գնանք ներս, գնացինք։ Իդեպ արդեն երեխաները ինչպես տեսնում եք շփվում են ինձ հետ, դա շատ լավ է, մթնոլորտը լավն է, նշանակում է կունենանք հրաշալի եւ հետաքրքիր նկարահանումներ։ Այո, հետաքրքիր նկարահանումներ հաստատ կունենաս։ Իմիջիայլոց գիտես երևի, որ առաջին մարդը չես, ով եկել է այստեղ մեր ընտանիքը նկարահանելու համար։ Երևի իսկապես հետաքրքիր է, որ ունեմ այսքան երեխա։ Եթե ինձ մանուկ ժամանակ հարցնեին, թե արդյոք պատկերացնում եմ, որ մի օր 40-ից ավել երեխա ինձ մայրիկ է ասելու, պարզ է չէի հավատա։ Նման բանի հավատալը դժվար է, այն էլ երբ փոքր ես։ Բայց կյանքն ինձ համար այլ բան էր նախապատրաստել։ Ահա տեսնում ես, մեծ ընտանիքի մայր եմ, ինձ շատ փոքր հասակում են ամուսնացրել։ Ես այդ ժամանակ չէի էլ հասկանում ինչ է նշանակում ամուսնանալ, բայց դե մեր կողմերում դա ընդունված բան է։ Միգուցե հենց այստեղ տեղավորվենք, նստենք միասին։ Շատ շոկ է այստեղ, համեցեք։ Եթե անկեղծ լինեմ, ես վստահ եմ, որ շատ եւ շատ մանկապարտեզներում հայաստանյան այսքան երեխաներ չկան, ինչքան ձեր տանը։ Լավ, առաջին ամուսնությունը պարզ էր արդեն եւ ես տեղյակ եմ, որ դուք ժամանակին ունեցել եք նաեւ բժշկական, այսինքն առողջական խնդիրներ եւ բժիշկները խորհուրդ են տվել անպայման լույս աշխարհ հաճախ բերել երեխաներ, այո, ինչքան էլ որ դա տարօրինակ է։ Կուզեի մի փոքր դրա մասին խոսեինք։ Այո, իրականում այսքան շատ երեխա ունենալու պատճառը հենց իմ առողջական խնդիրներն են։ Իմ կյանքը վատ հեքիաթ է հիշեցնում։ Շատ փոքր է, երբ մայրս մահացավ։ Խորթ մայրս էլ ատում էր ինձ ու քույր եղբայրներիս։ Նա սպանեց բոլորին։ Միայն ես ու քույրս կարողացանք փախչել։ Հենց այդ պատճառով էլ շուտ ամուսնացրեց մեզ։ 13 տարեկան է, երբ մեր տուն լիքը մարդիկ եկան, նվերներ տվեցին ու ինձ տարան իրենց հետ։ Չէի էլ հասկանում, թե ուր են տանում։ 14 տարեկանում հղիացա առաջին անգամ ու երկվորյակներ լույս աշխարհ բերեցի։ Հորս ընտանիքում եռյակներ ու երկվորյակներ շատ կային։ Արդյունքում ես էլ ժառանգեցի այդ կենն ու 20 տարեկանում արդեն 18 երեխա ունեի։ Բնականաբար ես որոշեցի, որ բավական է, բայց բժիշկն ասաց, որ եթե ես դադարեմ երեխաներ ունենալ, ուղղակի կմահանամ։ Ես շատ բան չէի հասկանում այդ ամենից։ Արեցի այնպես, ինչպես ասաց բժիշկը, որովհետև մեռնել չէի ուզում։ Արդեն շատ երեխաներ ունեի, որոնց չէի կարող ճակատագրի հույսին թողնել։ Ամեն անգամ երկվորյակ, եռյակ ու քառյակ էին լույս աշխարհ գալիս երեխաներս։ Դրա համար էլ ահա այսքան մեծ թիվ ստացվեց։ Հիմա ես օր ու գիշեր աշխատում եմ, մեծերն օգնում են ինչով կարողանում են ու հենց այդպես էլ ապրում ենք։ Պետությունից, Ուգանդայի, որևէ օգնություն հատուկ ստանում եք, որտեղ այսքան երեխաներ, ինչքան էլ ասում եք աշխատում եք ամբողջ օրը, միևնույն է միայնակ չեք կարող հասցնել, որպեսզի բոլոր երեխաներին կարողանաք եւ կերակրել, եւ հագուստ գնել, եւ ուսման տալ։ Ճիշտ ես ասում, բայց չէ, առանձնապես ինչ-որ օգնություն չեմ ստանում։ Ամեն դեպքում պաշտոնական ու ստաբիլ եկամուտներ կամ օգնություն պետության կողմից չունեմ։ Բայց կան շատ բարի ու կարեկից մարդիկ, ովքեր ինձ անընդհատ օգնում են, ինչպես նաև իմ մասին հաճախ են ռեպորտաժներ նկարահանում։ Մարդիկ աշխարհի տարբեր ծայրերից գալիս են եւ ինչ-որ օգնություններ են բերում, չեն բողոքում։ Մենք մեր ապրուստը կարողանում ենք հոգալ։ Բացի դա, երեխաներից շատերն արդեն բավական մեծ են ու նրանք եւս աշխատում են։ Իսկ ասեք, երեխաների հայրը օգնում է ձեզ, թե ոչ։ Չէ, նա ինձ շատ վաղուց է լքել ու այնպես չէ, որ որևէ օգնություն ստանում էի նրանից։ Ու անգամ չգիտեմ էլ թե ուր է։ Եթե չեմ սխալվում, նա կարծես թե մահացել է։ Չգիտեմ, ստույգ ինֆորմացիա չունեմ, ասում են մահացել է։ Երբ միասին էինք ապրում, անգամ այդ ժամանակ առանձնապես հոգ չէր տանում մեր մասին։ Նա միշտ ասում էր, որ երեխաներ չի ուզում, որ դա ավելորդ տանջանք ու հոգս է։ Ես էլ ուզեի թե չուզեի պիտի աշխարհ բերեի երեխաներին, քանի որ հակառակ դեպքում կմահանայի։ Կարճ ասած, նա ոչ իմ կյանքում, ոչ էլ երեխաներիս կյանքում չի եղել երբևէ։ Իմ 40 երեխաների հայրը նույն մարդը չէ, 2 անգամ եմ ամուսնացել։ Փոքրերի հայրն ուրիշ մարդ է, բայց նրա հետ եւս հիմա կապ չունեմ, ու նա եւս ոչ մի բանով չի օգնում ինձ։
Արդեն շատերի համար գաղտնիք չէ, որ առավոտները ես սկսում եմ իհարկե Բանդիվան կաթ ընկերության որակյալ կաթնամթերքը օգտագործելով։ Ոչ միայն կաթնամթերքը, այլ նաև պանդրի տեսականին։ Սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ նշել, որ Բանդիվան կաթ ընկերության արտադրանքը կաթնամթերքը պատրաստվում է սեփական ֆերմայի կովերի կաթից։ Հենց դրա համար էլ դրանք միշտ շատ թարմ են ու համեղ։ Եվ ուզում եմ ձեզ ներկայացնել նորույթ Բանդիվան կաթ ընկերության քամած մածունը, որը կարող եք արդեն իսկ գտնել մոտակա խանութներում, այն ևս շատ համեղ է։ Այնպես որ սիրելի կանայք, յուրաքանչյուր օր խանութ գնալուց անպայման գնել Բանդիվան կաթ ընկերության թարմ ապրանքներից ու արտադրանքներից մեկը։ Գիտեք ինչ շատ հետաքրքիր, ոնց է ձեր օրը սկսում, առավոտյան արթնացաք, բոլորը, այսինքն ամբողջ ընտանիքը արթնացավ, արդեն բակում տեղ չկա, եթե բոլորը բակում են, եւ ինչ սկսում եք նախաճաշ, հա, պատրաստել, այդքան ինչ եք պատրաստում, որպեսզի բոլորը կարողանան նախաճաշել։ Այո, սկսում ենք նախաճաշից։ Մեր կողմերում առանձնապես կանոնակարգված նախաճաշեր չենք ստանում։ Ամեն մեկս մի բան ուտում ենք ու անցնում մեր գործին։ Դե այստեղ Ուգանդայում թարմ մրգի եւ բանջարեղենի պակաս չունենք։ Մի քիչ քայլում ես ու ամեն քայլափողի ծառերի վրա ուտելիքներ գտնում։ Էլ ինչ է պետք է երջանիկ առավոտ ունենալու համար։ Մենք նման ավանդույթներ չունենք, բայց չմտածես, թե ես անուշադիր եմ երեխաներիս հանդեպ։ Գիտեմ նրանցից յուրաքանչյուրի քմահաճույքն ու ճաշակը։ Ի վերջո իզուր չէ, որ ինձ ասում են մամա Ուգանդա։ Շատ լավ, եկեք Մարիամ, տեսնենք տունը, հա, որտեղ եք ապրում, ծանոթանանք սենյակներին, ինչեր կան սենյակներում, հետո միասին սուրճ խմենք, առաջարկում եմ սուրճ խմենք, թե երկար ճանապարհ եմ անցել, միասին կվայելենք Royal Armenia-ի սև սուրճը, այնպես որ եկեք նախ տեսնենք, որտեղ եք դուք ապրում։ Այս ամբողջ տարածքում տները բոլորը ձերն են, այո։ Այո, սրանք բոլորը մեր տներն են։ Դե ոչ թե տներն են, այլ մեկը մյուսին կպած կամ առանձին սենյակներ։ Ի վերջո 40-ից ավել մարդով ենք ապրում այստեղ։ Ֆիզիկապես պիտի տարածք ունենանք տեղավորվելու։ Այս առումով բախտս այնքանով է բերել, որ երբ ինձ ամուսնացրեցին, մի փոքր հողակտոր տվեցին որպես նվեր։ Հենց այստեղ էլ հետագայում ամուսինս կառուցեց այս սենյակները։ Հիմա դրանք բոլորը միասին մեր տունն են։ Ասենք ներս ուրեմն այդ դեպքում եւ տեսնենք տունը։ Իհարկե մեծ ննջարան, այսինքն ոչ թե մեծ փոքր ննջարան, բայց շատ եւ շատ մահճակալներ, որպեսզի բոլոր երեխաները տեղավորվեն եւ քնեն այս սենյակում։ Դե ինչ, այս ամենը մեծ մանկապարտեզ կամ ճամբար է հիշեցնում։ Փոքրիկ միանման սենյակներ, կողք կողքի շարված երկհարկ մահճակալներ, ոչ մի ավելորդ կահավորան։ Դե ինչպես արդեն ասացի, տես սենյակում միայն մահճակալներն են, ուրիշ բանի կարիք չկա։ Սա էլ մյուս սենյակն է։ Հիմնականում բաժանված են աղջիկների ու տղաների մեջ։ Կոնկրետ սա տղաների ննջասենյակն է։ Սա էլ հաջորդ ննջարանը ու պատկերացնում եք, քանի նման ննջարան կա այստեղ տանը։ Այսքան երեխայի համար հազիվ մահճակալ է տեղավորվում։ Մնացածն իսկապես ավելորդ ճոխություն կլիներ այս փոքրիկ սենյակում։ Մինչև մեր ակտիվ ընթացքին անցնելը, որոշեցի Մարիամին իսկական հայկական սուրճ հյուրասիրել։ Դե Royal Armenia-ի սուրճը լավագույնն է։ Որոշեցի այստեղ կրակի վրա պատրաստել, ըմբոշխնել ու մեր հետաքրքիր զրույցը շարունակել մի բաժակ համեղ սուրճի շուրջ։ Համեցեք հայկական լավագույն սուրճը Royal Armenian, այսպես կարող ենք վայելել, հանգստանալ, հետո նոր հասկանալ ինչ ենք այսօր այստեղ պատրաստելու, որպեսզի համեղ ուտենք։ Կասեք դուք քույր եղբայր ունեք, թե ոչ։
Դե ինչպես ասացի, քույրերիս ու եղբայրներիս խորթ մայրը սպանեց։ Հիմա միայն մի քույր ունեմ։ Աստորեն մեկ քույր ընդամենը, այսինքն ձեր երեխաները երջանիկ են, չէ՞, որովհետև այդ դպրոցում հարցում են, քանի քույր եղբայր ունես, ասում է 20 եղբայր, 12 քույր կամ 18 քույր, 13 եղբայր, չգիտեմ։ Լավ, գիտեք Մարիամ, քանի որ ի վերջո աշխարհի ամերով ծրագիրը հիմնականում խոհանոցի մասին է, ես ուզում եմ, որպեսզի մենք մի համեղ բան այսօր պատրաստենք ձեզ հետ միասին։ Ես պատկերացնում եմ ինչ թավաների մեջ ենք պատրաստելու, այսպես մեծ թավաների մեջ պատրաստելու ենք կերակուրը։ Բայց որևէ բան պատրաստելու համար սկզբում գնանք մի քանի բան գնենք ու հետո արդեն կտեսնես մեծ է թավան, թե ոչ։ Շատ լավ, դե ուրեմն մենք շարժվենք դեպի շուկա կամ խանութ, չգիտեմ ուր են գնում, գնենք այն ամենը, ինչով պետք է պատրաստենք կերակուրը եւ արագ վերադառնանք տուն։ Ուգանդայի շուկա, ասեմ թե խանութ, չգիտեմ, իրականում այս բառերից եւ ոչ մեկն էլ չի համապատասխանում այն վայրին, որտեղից գնումներ են կատարվում։ Բայց մինչև շուկա հասնելը Մարիամը ինձ տարավ մի վայր, որը կապշեցնի ձեզ։ Ու երևի դրանից հետո մենք կսկսենք մի քիչ ավելի գնահատել այն ամեն ինչ ունենք։ Կասեք, ասացիք անպայման այստեղ գանք, մինչ գնալը շուկա, սա ինչ տեղ է։ Այո, ես շատ եմ ուզում տեսնես, թե ինչպես ենք մենք ջուր հայթայթում մեր ամենօրյա հոգսերը հոգալու համար։ Այնպես չէ, որ ուղղակի ծորակը բացում ենք ու խմելու ջուր է հոսում։ Ուտեստներ պատրաստելու եւ խմելու համար ջուր ունենալու համար մենք այսպես ամեն օր գալիս ենք ու այս ջրհորից տանում։ Ցույց տանք հեռուստադիտողներին, այո, ցուցադրենք այս ամենը։ Տեսար թե ինչ երկար ճանապարհ անցանք, որ մի քիչ ջուր ունենանք։ Լողանալու կենցաղում օգտագործելու համար մի քիչ ավելի հեշտ ենք լուծում ջրի խնդիրը, որովհետև ոռոգման ջրերի համակարգ կա։ Բայց դե այդ ջուրը հաստատ չես խմի։ Սիրելի հեռուստադիտողներ, դրա համար հարկավոր է գնահատել այն ամենը, ինչ ունեք։ Ես նույնպես ամեն օր գնահատում եմ ամեն բան, ինչ ունեմ իմ հայրենիքում։ Տեսնում եք մարդիկ այլ երկրներում ինչ դժվարություններով են ապրում։ Փառք Աստծո, որ մենք այսպիսի կյանքով չենք ապրում եւ ունենք շատ լավ ավելի պայմաններ ապրելու համար եւ երևի թե միայն մնում է մեզ այդ ամենը գնահատել։ Ես գամ այս կողմ Արի քեզ օգնեմ, որտեղ ամեն օր դուք այս աշխատանքն եք անում։ Ջուրը, պատկերացնում եք այսքան ու մեծ հարց է, ինչ մաքրության է ջուրը, ահա։ Կասեք, սա խմելու ջուր է։ Այո, բայց միևնույն է ամեն դեպքում պետք է եռացնել օգտագործելուց առաջ։ Փաստորեն հարկավոր է եռացնել, հետո նոր խմել։ Լավ, սա փոխանցեմ ձեզ, հուսով եմ կգտնվի մեկը, ով կհովանավորի այս ընտանիքին և նրանք կկարողանան արդեն ավելի ժամանակակից սարքերով հայթայթել ջուրը, ոչ թե այսպես ձեռքով ամեն անգամ։ Լավ, Մարիամ, գնանք շուկա, անցնենք գնումների, որովհետև ես արդեն շատ քաղցած եմ։ Դե իսկ հիմա արդեն առաջ դեպի շուկա, որտեղ մեզ սպասում են համեղ ու հետաքրքիր մի քիչ էլ զարմանալի երևույթներ։ Ահա այսպես ընկերական կոլեկտիվով մի ամբողջ գյուղ հիշեցնող ընտանիքով ձեռքի տված գնում ենք շուկա։ Մի քիչ էլ գնանք ու արդեն կհասնենք, դու էլ կարծես բազմաթիվ երեխաներիցս մեկը լինես, ձեռքդ բռնել ու տանում եմ։ Ինձ ասացին, որ խանութը շուկան չգիտեմ բավական մոտ է, բայց մենք արդեն 15 րոպե քայլում ենք այս 40 աստիճան շոքին։ Եվ բոլորը իհարկե ինձ են նայում, որտեղ սպիտակամաշկ մարդ ինձ թվում է այստեղ երբևիցե չեն տեսել։ Մեկ-մեկ տեսել ենք սպիտակ մարդկանց, բայց դե նրանք բոլորը քեզպես եկվորներ են։ Վերջապես հասանք տեղ, սա էլ խանութ, շուկա, չգիտեմ ինչպես անվանել։ Լավ, ինչ ենք հիմա գնելու։ Հիմա գնելու ենք միրգ ու բանջարեղեն։ Այս ինչ էլ ծանր է։ Ինչ արժե այսքան բանան այստեղ։ Այդքանի համար պետք է 13,000 վճարեք։ 13,000, այսինքն $3, 1500 դրամ, այսքան բանանի համար։
Լոլիկը։ Էս ինչ ես տվել, ստեղ 3 հատից ավել չի տեղավորվի։ 400. Հա, ահա, սա էլ լոլիկը, սա էլ բռնի։ Ինչ ունենք ստեղ։ Ահա, սա էլ բռնի։ Ինչքան եմ վճարելու։ 3000 պիտի տաս։ Շնորհակալություն։ Իհարկե սիրով ուրախ եմ, որ ունեմ հնարավորություն այս ընտանիքին նվիրելու նաև իմ գործընկերոջ Բանդիվան կատ ընկերության կատնամթերքը, ինչպես նաև պաների տեսականին։ Սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ նշել, որ Բանդիվան կատ ընկերության կատնամթերքը պատրաստված է սեփական ֆերմայի կովերի կաթից, դրա համար էլ այն միշտ շատ թարմ է եւ շատ համեխորհուրդ եմ տալիս յուրաքանչյուրին։ Եվ չմոռանամ նաև ձեզ ներկայացնել Բանդիվան կատ ընկերության նոր ապրանքանիշը քամած մածունը, որը կարող եք գնել յուրաքանչյուր խանութում, վայելել եւ վստահ եմ այն եւս ձեզ շատ դուր կգա։ Շնորհակալ եմ Բանդիվան կատին, որ իմ կողքին է եւ այսօր ունեմ հնարավորություն այս ամենը նվիրելու այս հրաշալի ընտանիքին։ Սիրելի հեռուստադիտող, դե տես ու զարմացիր։ Սա հենց այն վայրն է, որտեղից ամեն օր տեղի բնակիչները առևտուր են անում։ Սանիտարահիգիենիկ պայմանների մասին խոսելը ուղղակի անիմաստ է։ Փոշոտ փողոցի մեջտեղում վաճառվող մսի դեպքում։ Բայց դե արի ու տես, որ դա նրանց չի խանգարում ապրել ու 40 երեխա ունենալ։ Դե բանջարեղենը գնեցինք, եկավ ժամանակը գնելու արդեն միսը։ Հենց այսպես, հա, կախված հենց փողոցում փոշու մեջ։ Ինչ կտորներ են գնելու, ասացեք։ Մեզ հարկավոր է փափուկ միս, հիմա ասենք, որ մի քիչ էլ յուղոտ կտորներից դնի։ Կարծում եմ 5 կիլոգրամ միս գնենք, լրիվ բավական կլինի այսօրվա համար։ Հիմա կտրեմ ու կշռեմ։ Դե հիմա արդեն գնում ենք 5 կիլոգրամ միս կերակուրը եփելու համար։ Տեսնում ես, չէ՞, ինչ լավ թարմ միս է։ Մեր այսօրվա ուտեստի համար սա իսկականն է։ Այն մի յուրահատուկ համ կտա ուտեստին։ Դե մենք գնումները կատարեցինք, վերջացրեցինք, հիմա գնում ենք տուն պատրաստելու կերակուրը։ Պապա Ուգանդան վերադարձել է Ուգանդա։ Ինձ մոտ տես տպավորություն է։ Գիտեք, միգուցե այս բան ծիծաղում ենք ուղղակի, բայց հավատացեք, միանշանակ մեծ հաճույք է, որ կարողացաք նման հաճելի պահեր նվիրել այս ընտանիքին։ Դուք պետք է տեսնեիք նրանց ուրախությունը, երբ ես որոշեցի նրանց համար միս, բանջարեղեն եւ միրգ գնեմ։ Գնացինք տուն։ Ու դուք պատկերացնում եք, քանի րոպե եկել ենք, այդքան րոպե պետք է հետ գնանք։ Այս ծանրությունը ուսերին։ Վերջապես գնումները կատարեցինք, վերջացրեցինք, վերադարձանք տուն եւ արդեն կարող ենք սկսել պատրաստել այստեղ տանը կերակուր։ Ինչ ենք պատրաստելու, Մարիամ։ Պատրաստելու ենք շատ համեղ ճաշ բանջարեղենով ու մսով։ Դրանք արդեն լվացել ու մաքրել ենք, հեսա սկսենք կտրատել։ Միսը շուտով կդնենք կրակին, ահա այս կողմում բրինձ ունենք, այն մսի հետ միասին կխաշենք։ Ինչպես տեսնում ես, ես կաղամբը արդեն գրեթե մարացրել, վերջացրել եմ։ Դրա հետ սմբուկ կխառնենք, թարմ լոլիկ կլցնենք, նաև անպայման քո բերած տոմատի մածուկը կօգտագործենք։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, օգտագործելու ենք Ռակ Մակ ընկերության տոմատի մածուկը, որը խորհուրդ եմ տալիս նաև ձեզ սիրելի կանայք, անպայման փորձեք կերակուրներ պատրաստելիս օգտագործել միմիայն Ռակ Մակի տոմատի մածուկը, որտեղ այն շատ լավն է։ Ահա։ Սա այստեղ դնեմ եւ իհարկե օգտագործելու ենք սև պղպեղ
Իհարկե Royal Armenia-ի բարձրորակ սև պղպեղը այն հատիկավորն է, ուստի դրա համար կաղանք հենց հատուկ սարքի միջոցով այս պղպեղը, որը եւս բնականաբար ինչպես ամեն անգամ այսօր եւս խորհուրդ եմ տալիս մեր հեռուստադիտող կանանց։ Շատ լավ, ինչ ենք անում հիմա։ Կօգտագործենք ամեն ինչ, ինչ միասին գնեցինք շուկայից։ Հեսա կաղաբը մայրեցնեմ, վերջացնեմ ու արդեն կրակվառենք, որ բոլոր այս բաղադրիչները տապակենք, խորհովենք։ Այս ամենը ինձ հեռավոր մանկությունն է տանում։ Երբ բակերում խաղալիս բոլորից գաղտնի փորձում ենք կրականել ու խաղալ։ Մեր մանկական չարաճճությունը նրանց իրականությունն է։ Ինչ տարբեր է իրականությունը նույն մոլորակի տարբեր անկյուններում։ Դե այս կողմում փայտածուխը արդեն վառեցին, կաղամբը կտրատում են, սմբուկը կտրատում են, շուտով կկտրատեն նաև լոլիկը, բրինձը պատրաստ է, չնայած այն դեռ չենք լվացել եւ իհարկե միսը, ինչպես նշեցինք, այն ամեն ինչ հարկավոր է կերակուր պատրաստելու համար։ Ահա այսպես, ամեն օր հավաքվում են այստեղ մեծ ու ամերաշ ընտանիքով, ձեռքի եղածով պատրաստվում օրվա ուտելիքը։ Ու այդ ամենը անընդհատ մանկական ճիչերի ու աշխուժության ներքո։ Ես տեղափոխվեցի արագ այս կողմ, որովհետև ինչպես տեսնում եք, երեխաներից մի քանիսը հայտնում են այստեղ այս բացօթյա խոհանոցում, այլևս չենք կարողանում հարմար տեղավորվել, որպեսզի պատրաստենք այս կերակուրը։ Ուստի, կարևորը սկսում ենք եւ ինչ ենք անում ի սկզբանե։ Սա ինչ է։ Սկզբում իհարկե բուսայուղը մի լավ կտակացնենք։ Ավելացնում ենք այս պահին իհարկե սոխը։ Այո, սոխից սկսենք։ Դե տեղափոխեցինք թավան արդեն մեծ կրակի վրա, որովհետև ոչ մի կերպ չէին կարողանում կերակուրը պատրաստել, դե գազարը եւս ավելացնենք, կանաչ պղպեղը, ահա։ Խառնում ենք, ոչ կպչի։ Դե դրանք շուտ են տապակվում կրակի վրա։ Ավելացնենք գազարը եւս։ Այո։ Խառնենք նորից։ Ինձ գիտեք ինչն է հետաքրքրում, օրվա ընթացքում կերակուր եք պատրաստում, այ մոտավոր քանի կիլոգրամ ճաշ եք եփում, որպեսզի բավականացնի բոլոր երեխաներին եւ ձեզ։ Միջինում ամեն օր մոտ մի 20 կիլոգրամ պատրաստում եմ, որ օրվա մեջ մի քանի անգամ ուտեն։ 20 կիլոգրամ, դուք միայն պատկերացրեք, 20 կիլոգրամ յուրաքանչյուր օր, որպեսզի բավականացնի երեխաներին։ Ահա, ավելացնենք սմբուկը, խառնում ենք նորից, ահա, դե ավելացնենք իհարկե ռակմակի տոմատի մածուկը, այ այսպես, հիմա կտեսնեք այսօր ինչ համեղա լինելու կերակուրը տանը, ոյ, Ակա, վարվում եմ, տեսրեք ինչ ուրախություն եմ բերել ես ընտանիք, սրանով պետք է խառնենք, այ մամա Ուգանդա, ահա, խառնում ենք, հիմա ավելացնում ենք կաղամբը արդեն, ահա այսպես, կասեք ինչպես այս կերակուրի անունը, Սոս ենք ասում սրան, սիրելի հեռուստադիտողներ, եթե տանը ուզում եք սոս պատրաստել, ուրեմն ուշադիր նայեք ինչպես են այդ ամենը անում այստեղ եւ հետո իհարկե պատրաստեք այս ամենը ձեր տանը։ Մի լավ խառնեցինք։ Դե եկավ ժամանակը ավելացնելու պղպեղ, իսկ դուք գիտեք բոլոր կերակուրները պատրաստելիս ես օգտագործում եմ միայն Royal Armenia-ի սև պղպեղը, այս դեպքում հատիկավոր պղպեղը, որը կաղամ հատուկ սարքի միջոցով։ Ահա։ Եվ իհարկե այս հրաշք ընտանիքին նվիրելու եմ իմ հաջորդ գործընկերոջ Ռակմակ ընկերության արտադրանքը։ Այս պահին ինձ հետ այստեղ Աֆրիկա նույնիսկ բերել եմ խորոված բանջարեղենը, Ռակմակի մարինացված վարունգը եւ իհարկե կանաչ լոբին։ Ես վստահ եմ նրանք սիրով ու հաճույքով այս ամենը կվայելեն, ինչը խորհուրդ եմ տալիս սիրելի հեռուստադիտողներ նաեւ ձեզ։ Դե ինչ բանջարեղենը ինչպես նշեցի քիչ առաջ արդեն պատրաստ է, ահա այն։
Իդեպ հոտը շատ լավն է։ Ինչ են անում հետո, ուղղակի խաշում են բրինձը, առանձին խաշում են միսը եւ հետո բրինձը, միսը եւ այս բանջարեղենը միասին խառնում են եւ ուտում։ Ահա այն ամենը, ինչ պետք է այսօր պատրաստենք այստեղ։ Սիրելի հեռուստադիտողներ, ցավոք երկար այստեղ մնալ ես հնարավորություն չունեմ, որովհետեւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Ուգանդայում երեկոյան ժամը 20:00-ից հետո որևէ մեքենա քաղաքում պետք է չլինի, այնպես որ մենք էլ քաղաքից բավական հեռու ենք, ինձ պետք է արագ վերադառնալ Կամպալա քաղաք եւ հանգստանալ այսօրվա նկարաններից հետո հյուրանոցում։ Ինձ միայն մնում է շնորհակալություն հայտնել։ Շնորհակալ եմ մամա Ուգանդա։ Ես եմ շնորհակալ, որ եկար։ Շնորհակալ եմ ձեր ամբողջ ընտանիքին նման ընդունելության համար, այնպես որ ես շտապ եմ հյուրանոց, իսկ իմ ճանապարհորդությունը անհավանական Աֆրիկայում շարունակվում է։ Ես այս պահին Աֆրիկայում եմ, այսինքն Ուգանդայում, որտեղ իմ ճանապարհորդությունը մոտենում է իր ավարտին, սակայն պետք է շարունակել ճանապարհորդել եւ ես որոշել եմ այցելել արդեն Տանզանիա, որտեղ եւս շատ հետաքրքիր վայրեր կան տեսնելու։ Ուստի կա ժամանակ, գտնվում եմ տեղի հյուրանոցներից մեկում, որտեղ կանգ առնելը եւս ես վճարել եմ իհարկե American Express Gold քարտի միջոցով, իսկ այս պահին է առցանց, այսինքն on-line գնում եմ Aviatoms եւ իհարկե հյուրանոցների կացություն, որտեղ կանգ եմ առնելու Տանզանիայում։ Սիրելի հեռուստադիտողներ, ուստի ձեզ եւս խորհուրդ եմ տալիս, թե տեղում եւ թե առցանց գնումները կատարել միմիայն American Express Gold քարտի միջոցով։ Եթե դեռ այս քարտի քարտատեր չեք, ուրեմն շտապեք դիմել Agba Bank։ Այո, եւ սա եւս Աֆրիկան է, հեքիաթային Զանզիբարը։ Երբեմն թվում է, թե երկիրն ու երկինքը հենց այստեղ են ժամադրվում ու անցկացնում իրենց լավագույն ժամերը։ Դրախտային այս պատկերները ոչ թե ինչ-որ մեկի վրձնի հարվածներն են, այլ ամենասովորական աֆրիկյան իրականությունը։ Զանզիբարը դեռ այդքան էլ չբացահայտված, բայց հիանալի հանգստավայր է, որտեղ ամեն բան նախատեսված է լավագույն հանգստի համար։ Այստեղ հավասարաչափ աշխատել են եւ բնությունը, եւ մարդը, ու ստացել մի հիանալի անկյուն։ Զանզիբարը 75 կղզիների ամբողջություն է, բայց մի կարծեք, թե այդ կղզիները մեկը մյուսից առանձին են։ Դրանք միասին մի ամբողջականություն են կազմում։ Այստեղ աչքերդ վայելում են գեղեցիկ մայրամուտները, իսկ ուղեղդ էլ հանգստանում է ջրի չընդհատվող երգից։ Մի պահ թվում է, թե դու գովազդային հոլովակի կամ ինչ-որ հաճելի տեսահոլովակի գլխավոր հերոսն ես։ Հիշում եք, չէ, հայտնի գովազդը, երբ ասում էր, թե դրախտային հաճույք վայելելու համար պետք է շոկոլադը համտեսել։ Դե ես փոխում եմ այդ կարծրատիպը ու ասում, դրախտային հաճույքի համար պետք է գալ Զանզիբար։ Հիմա մի քանի հետաքրքիր փաստ հեքիաթային կղզու մասին։ Ով կմտածեր, որ Զանզիբար թարգմանաբար նշանակում է սև մարդկանց ափ։ Բանն այն է, որ դեռևս 19-րդ դարի սկզբին այն ստրուկների վաճառքի ամենամեծ կենտրոնն էր։ Այս տեսարանները վայելելիս ինչ ասես կմտածեի, բացի նրանից, որ սա սև մարդկանց ափն է։ Անունը մի տեսակ չի համապատասխանում իրականությանը։ Չգիտեմ էլ ինչպես պատմեմ այս գեղեցկության մասին։ Սիրելի հեռուստադիտողներ, ես այս պահին Զանզիբար կղզում եմ, որտեղ ուզում եմ վստահեցնել, որ շատ լավ է։ Ճիշտ է, այս տարածաշրջանը անծանոթ է դեռևս հայ ճանապարհորդների համար, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ այստեղ կարելի է հրաշալի արձակուրդներ անցկացնել։ Այստեղ այս կղզում հյուրանոցների պակաս կարծես թե չկա, եւ այս պահին ես հայտնվելու եմ տեղի լավագույն հյուրանոցներից մեկում, որտեղ էլ կանգ եմ առնելու մի քանի գիշեր։
ժամանակ չես էլ հասցնում հասկանալ, թե որտեղ ավարտվեց ափը եւ որտեղ սկսեց ջուրը։ Իսկ ջրային բազմերանգ խաղը ել ավելի է գերում ու խոստանում լավագույն հանգիստը։ Ինչպիսին կղզին է, այնպիսին էլ հյուրանոցներն են այստեղ։ Տաք կլիմա, արևադարձային անտառներ ու կիլոմետրերով ձգվող ափեր։ Չգիտեմ, հնարավոր է արդյոք բառերով փոխանցել այն ամեն ինչը զգում ես, երբ հիանում ես այս տեսարաններով։ Հյուրանոցները հիմնականում հենց օվկիանոսի ափին են կառուցում։ Դուրս ես գալիս համարիցդ ու վերջ, միանգամից օվկիանոսում ես։ Ողջույն։ Ողջույն, բարի գալուստ։ Ես Վարդանն եմ Հայաստանից, վերջապես հասա տեղ եւ ուրախ եմ, որ գտնվում եմ Զանզիբար կղզու լավագույն հյուրանոցներից մեկում, Sunshine Marine հյուրանոցում։ Իդեպ մեկնաբանությունները համացանցում շատ լավն են, ուստի դրա համար էլ նախընտրեցի կանգ առնել հենց այստեղ։ Պատմեք մի քիչ ձեր հյուրանոցի մասին։ Ես էլ եմ ուրախ, որ մեր հյուրն եք։ Ես իհարկե կպատմեմ, բայց դուք շուտով ինքներդ կհամոզվեք, որ ես ոչինչ չեմ չափազանցնում։ Սա Զանզիբարի լավագույն հյուրանոցն է։ Այստեղ ամեն բան հիասքանչ է, թե պայմանները, էլ չեմ ասում խոհանոցի մասին։ Շնորհակալ եմ շատ։ Գիտեք, նոր եմ հայտնվել հյուրանոցում եւ միանգամից նկատեցի American Express քարտի վճարման հնարավորությունը այստեղ եւս այս հյուրանոցում, ուստի ես վստահ եմ կարող եմ վճարումս կատարել American Express Gold քարտի միջոցով։ Այո, իհարկե, ունենք քարտով վճարելու հնարավորություն։ Մենք ընդունում ենք American Express քարտով վճարումներ։ Դա եւ շատ հարմարավետ է եւ շատ ավելի արագ ենք կատարում ամրագրումը։ Եկանք ամենահետաքրքիր հատվածին, որը շատ սիրում են մեր հեռուստադիտողները։ Ասեք ինձ խնդրում եմ, ինչ արժե մեկ գիշեր գիշերել այս հյուրանոցում։ Մեկ գիշերվա համար վճարելու եք $160, թե քեշ տարբերակով եւ թե American Express քարտով կարող եք վճարում կատարել։ Բնականաբար, ինչպես հասկացա, դուք հենց քարտի տարբերակն էլ ընտրել եք։ Իհարկե, շնորհակալ եմ շատ, դե չէի էլ կասկածում, որ վճարումը ունեմ հնարավորություն, ինչպես ամենուր այստեղ եւս կատարել իմ ճանապարհորդությունների անփոխարինելի ընկեր American Express Gold քարտի միջոցով։ Հիմա ձեզանից շատերը երևի ասացին, Վարդան, ես էլ եմ ուզում դառնալ American Express Gold քարտի քարտատեր, ընդհանրապես հարկավոր է զանգարել Agba Bank։ Շատ լավ, դուք ինձ ցույց կտաք տարածքը տեսնեմ։ Հա, բա ոնց չեմ ցույց տա։ Ես ամեն անգամ մեծ հաճույք եմ ստանում, երբ մեր հյուրերին պատմում եմ այս գեղեցիկ հյուրանոցի, մեր ծառայությունների ու հեքիաթային Զանզիբարի մասին։ Գնանք ցույց տամ ձեզ։ Գնացինք։ Կանաչի ու կապույտի այս աչք շոյող համադրությունը ասես հոգեբանական ինչ-որ թերապիա լինի, որը կտրում է քեզ սովորական իրականությունից ու տեղափոխում մի ուրիշ աշխարհ։ Ինչպես արդեն հասկացաք, մեր հյուրանոցը ոչ թե մեծ ու բարձր շենք է, այլ այն մի քանի բունգալոներից բաղկացած հետաքրքիր փոքրիկ քաղաք է։ Մենք այստեղ ահա այսպիսի 18 տնակներ ունենք։ Տնակները թաղված են փարթամ կանաչի մեջ, ու հենց դա էլ ապահովում է մաքուր ու թարմ օդը։ Մենք ունենք նաև լողավազանային հատված, սակայն այն հյուրերը, ովքեր ցանկանում են վայելել հանգիստը ու օվկիանոսը սպիտակ ավազի վրա, կարող են գնալ ու մեր առանձնացված անձնական լողափին պարկել, որը նախատեսված է բացառապես մեր հյուրանոցի հյուրերի համար։ Ափը մի քիչ հեռու է, այսինքն քայլելով գուցե չկարողանաք գնալ։ Դրա համար մենք հատուկ մեքենա ենք նախատեսել, որն առավոտ շուտ 9-ից մինչև երեկոյան 9 ամեն ժամի գնում է ափ եւ վերադառնում հյուրանոց։ Գիտեք, իհարկե բնությունը այստեղ Զանզիբարում հրաշալի է, դե պատկերացրեք, կղզի է 4 կողմում ջուր, մեջտեղում կղզին ու նման հյուրանոցներ։ Գնանք տեսնեմ լողավազանը եւ իհարկե լողափը։ Վաու, այ քեզ տեսարան, այ քեզ շքեղություն, այսինքն լողավազան, որը նայում է հենց հնդկական օվկիանոսին, իսկ առջևում ինչ-որ կղզի եմ տեսնում։
Զանզիբարը բազմաթիվ կղզիների մեծ ամբողջություն է։ Այստեղ ուր էլ նայես, կղզի կտեսնես։ Ձեր աչքի առաջ Նեմբա կղզին է, որը մեր հյուրերը շատ են սիրում։ Այն միանգամից գրավում է բոլորի ուշադրությունը։ Մենք մեր հյուրերի համար նաև այդ ծառայությունն ենք մատուցում։ Ունենք նավ, որով ցանկացողներին տանում ենք դեպի կղզի, էքսկուրսիաների, բայց միանգամից ասեմ, որ նավից իջնելու իրավունք մեր հյուրերը չունեն, որովհետև այն անձնական տարածք է, որը մենք չենք կարող ներխուժել առանց հատուկ թույլտվության։ Ամեն դեպքում միևնույնն է, անգամ նավից էլ կարելի է վայելել ու հաճույք ստանալ այս ամենից։ Այնտեղ իսկապես շատ գեղեցիկ է ու էկզոտիկ բազմաթիվ տեսարաններ կգտնեք։ Շնորհակալ եմ, դե վայրի մասին խոսել երկար ուղղակի անիմաստ է, որտեղ տեսնում եք ինչ գեղեցկություն է։ Շնորհակալ եմ։ Վստահեցնում եմ, որ դուք վայելելու եք ձեր լավագույն հանգիստը։ Հետո կգամ արդեն, որպեսզի տեղավորվեմ համարում, առաջարկում եմ գնանք այն կողմ, տեսնենք ինչ հրաշք տեսարան է ինձ այնտեղ սպասում։ Այստեղ կարելի է ոչ թե մի քանի օր, այլ 1 ամիս, 2 ամիս կանգ առնել, որովհետև տեսարանը իսկապես հրաշալի է։ Ուշադրություն դարձրեք օվկիանոսի գույներին, միայն գույներին հետևեք, ինչ գեղեցկություն է այստեղ շուրջ բոլորը։ Սիրելի հեռուստադիտողներ, Զանզիբարը հրաշալի է, սա նոր ուղղություն է իհարկե շատերիդ համար, բայց խորհուրդ եմ տալիս անպայման այցելել Տանզանիա, Զանզիբար եւ վայելել հանգիստ այստեղ Հնդկական օվկիանոսի ափին։ Որքան էլ խոսեմ ու պատմեմ, նորից այն նույն մտքին եմ գալու, որ Զանզիբարը պետք է 1 անգամ տեսնել։ Պետք է հնարավորություն ունենալ ձեռքով դիպչել այս փափուկ ավազին ու վայելել օվկիանոսի տաք հոսանքները։ Միայն այդպես կկարողանանք հասկանալ, թե ինչու է Զանզիբարը համարվում դրախտ երկրի վրա։ Այն իսկապես դրախտավայր է, որն առաջարկում է բոլորովին այլ իրականություն։ Կան իհարկե մարդիկ, ովքեր Զանզիբարը չափազանց էկզոտիկ կարող են համարել, որովհետև գուցե հենց այստեղ հայտնաբերեք, որ ժամանակն այդքան էլ արագ չի ընթանում, որքան մենք կարծում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, սիրով ձեզ եմ ներկայացնում իմ գործընկերոջը, Rare Waters-ը։ Անապակ լեռան սրտից բխող Rare բնական հանքային ջուրը ունի օգտակար եւ առողջարար հանքանյութերի հսկայական պաշար։ Իդեպ Rare Waters-ը սերտիֆիկացվել է ԵՄ-ի կողմից որպես բնական հանքային եւ աղբյուրի ջուր։ Ես դեռ չեմ շտապում վերադառնալ Հայաստան, որովհետև այստեղ շատ հետաքրքիր վայրեր կան, որոնք դեռ պետք է նկարանեմ։ Չմոռանաք ինձ գրել Instagram, Facebook, TikTok եւ YouTube-յան իմ էջերին առայժմ։ Հաջորդ ծրագրում դրախտային Զանզիբարից հետո ես պետք է հայտնվեմ մի անհասկանալի վայրում։ Կոկոտ ցեղախմբի հետ անցկացնելու եմ օրս եւ անելու եմ ամեն բան, որ նրանց համար ընթրիք հանկարծ չդառնա։ Հետաքրքիր բացահայտումներ իհարկե կան է, բայց թե այդ ընթացքում ինչերի միջով կանցնեմ, միայն ես գիտեմ։ Ասեմ միայն, որ թեև կյանքիս առաջին վայրի ցեղը չէ, որի հետ պետք է անցկացնեմ օրս, բայց այն, որ անտանելի տհաճ պահեր են ինձ սպասում, դա փաստ է։